Արշավներն ու ճամփորդությունները դեպի պատմական հայրենիք, հաշվետու համերգները Վան նախագծում մի միասնական նպատակի շուրջ են հավաքել երաժշտագետ Նորայր Քարտաշյանին և երիտասարդ երաժիշտների, նրանց միավորել են ազգային նվագարանների հանդեպ հետաքրքրությունը և ազգային ժողովրդական երաժշտության ուսումնասիրությունն ու կատարումը։ Դուդուխեր կան, սրինք կա, որը որ 50 տարի առաջ երևի ոչ մեկ չէր հիշում այդ գործքի մասին։ Կան կանոն 8, թար քամանչա, հարվածայիններ և նաև բաս գիտար, որի համար քննադատվում ենք, բայց մեզ դուր է գալիս, մենք անում ենք անկեղծ։ Համերգի ընթացքում հնչեցին արևմտահայ ժողովրդական ստեղծագործությունների նոր մշակումներ։ Մեր ակունքների մեղեդին այսօր և վաղը այս խորագրի ներքո խումբը սեփական գործիքավորմամբ կատարում է Կոմիտաս Սայատնովա, համերգային ծրագրի մշտական երգացանկում, պատմական հայրենիքում գտած մեղեդիների և երգերի մշակումներն են։ Վան նախագծի շրջանակներում ձևավորված արշավախումբը ազգագրական ուսումնասիրությունները կատարում պատմական Հայաստանի տարբեր բնակավայրերում։ Առաջին հերթին ուսումնասիրում ենք մեր նախնիների թողած ժառանգությունը, որը կարծեմ կարևոր է բոլոր հայ ժողովրդի համար։ Այնտեղից վերցնում ենք երաժշտություն, ծանոթանում ենք այնտեղ տարբեր ազգիների հետ, փորձում հայեր ենք փորձում գտնել այնտեղ և կարծես կապում ենք մեր մշակույթը այնտեղ թողած ժառանգության հետ։ Վանում, Տիգրանակերտում, Ղարսում, Անիում, Համշենում գտել ենք, հենց այսօր նվագեցինք, ասենք, Համշենի այդ երգերի շարանը, էլի Համշենից երգ, որ կատարվեց երգի տեսքով, ու էլի երաժշտություններ։ Վան նախագծում 11 ինստրումենտալիստ է, 2 երգիչ և խմբի հիմնադիր երաժշտագետ Նորայր Քարտաշյանը, նախմբի դիրիժորն է և սրնգահարը։ Գործունեության 3 տարիների ընթացքում կազմը գրեթե չի փոխվել։ Հիմնականում երիտասարդ երաժիշտներ են։ Ոչ նյութական ժառանգության պահպանման ու տարածման համար հիմնադրի կարծիքով հենց երիտասարդությունը պետք է օրինակ ծառայի։ Մեկը միշտ լսելով, սովորելով հասկանում, ահա, հայկական երաժշտություն են նվագում ու լավ են նվագում։ Այսօրվա շունչն էլ կա մեջը, այդ էլ կա, չեմ շեղտում ես, որ հատուկ նպատակ չենք դրել, որ պահպանենք ինչպես որ գրադարանային, ինչպես որ կա, ոչ, շախճատելով և ամենակարևորը պոզիտիվ, այսինքն բարի ձևով ներկայացնելու մասին է երաժշտությունը։ Հերմինե Հակոբյան, Գևոր Կավակյան, Ձայնագիր։